Պետական եկամուտների կոմիտեի արևելյան մաքսատուն վարչության Բագրատաշենի մաքսային կետ բաժնում օրերս տեսազննման է ենթարկվել ՀՀ քաղաքացի ՍԳ-ի կողմից վարվող ավտոբուսը։ Թեպետ մաքսային տեսուչի հարցին ի պատասխան վարորդը հայտնել է, որ հայտարարգման ենթակա ապրանքներ ավտոբուսում չկան, սակայն տեսազննման ընթացքում կասկած էր առաջացել, որ մեքենայում հնարավոր է լինեն մաքսային հսկողությունից թաքցված իրեր։ Այնուհետև խորը զննման անգարում ավտոբուսի բեռնախցիկից պայեստամասերի համար նախատեսված հատվածից հայտնաբերվել է 62 կիլոգրամ ընդհանուր քաշով արծաթնման զանգված։ Ըստ քաղաքացու ապրանքը պատկանում է իրեն, սակայն նա հրաժարվել է բացատրություն տալուց։ Փաստի արդիվ մաքսային կանոնների խախտման վերաբերյալ կազմվել է արձանագրություն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։